Տեղյակեք, որ որոշ սուպերմարկետներում տոպրակները դարձել են վճարովի հնապահպանական խնդիրները լուծելու նպատակով։ Որոշ չէ, բոլորտեղ վճարովի են։ Չեմ ես իմանում ծավտանը, որովհետև չեմ ես զգացել, չեն է հարց տվել։ Այո։ Տեղյակ եմ, իրոք տոպրակները բնության համար վնասակար են, իրոք չարիք, շատ տգեղա, որ տեսնում ես քամին փռելա, բայց դե որ վճարովի է, ինչ տարբերություն, հիմա այդ տոպրակը առնես, թե իրանք անվճար տան, ինձ թվում է իմաստ չունի վճարովի դարձնելը, ուտե միևնույն, այսպես թե այնպես օգտվելու ես։ Ճիշտ է։ Երբևից է սուպերմարկետներից գնել եք վճարովի տոպրակներ և ինչ կարծիք ունեք դրա մասին։ Ոչ։ Իսկ ինչ կարծիք ունեք դրա մասին։ Ես կարծում եմ, որ սխալ է, որովհետև ես էլ եմ աշխատում սննդի օբյեկտում, մեր մոտ նման բան չկա, կարելի մի ապրանք դնել 10 դրամ թանկ և այդ զզվելի բանը չարվի, այդքան բանը կարամ ասեմ, այդ 10 դրամով չեն հարստանա ոչ մի սուպերմարկետ։ Իմ համար մեկ է, մարդիկ չեն կարող ծախսել, օկան դրա համար վճարում են սարքել։ Չէ, հետո չէ, չեմ կարող ասել, թե երևի դեծ ավելի ծերտույա, ավելի ճիշտ։ Ինձ գնել եք վճարովի տոպրակ։ Այո։ Ինչ կարծիք ունեք այդ մասին։ Ինչ կարծիք, անունը դնում են որպես էկոլոգիայի համար, բայց թե իրանց հետ արկրում է իրանց գումարային շահը, թե պատկերացեք, որ այդքան տոննայով ցելոֆոնները ձրի են տալիս, քնի վաճառում։ Հա, մի անգամ, չգիտեի ճիշտ ասած, որ վճարովի է, մենք Երևանում չենք ապրում, էլի հյուրեն, բայց բոլոր դեպքերում, լինի դա Երևանում, լինի դա որտեղ, իրոք ես ընդունում եմ, որ բնության համար չարիք են։ Հա, միշտ, վերջերս, ահագին ժամանակ, միշտ օգտվում են սուպերմարկետներից և անընդհատ էլ օգտվում, գտնում որ ճիշտ է, ամբողջ փողոցները, այգիները տոպրակներ ալցած, եթե մարդը փոխտա դրա, միգուցե լավ վերաբերվի։ Ինչպես կվարվեք, եթե բոլոր խանութներում տոպրակները դառնան վճարովի։ Շատ վատ։ Դա եղանակ չի փոխում, ճիշտ է, ընդհանուր գումարը, որ առնում ես ամսական, գումարը մեծ է, բայց որ վերա վաճառում ես ապրանքը, դա դրա մեջ չի տարբերություն ցույց տալիս։ Սովորական։ Կարծում եմ մեր տնտեսական պայմաններում է սխալը։ Այդ մենակ սիթին է, դարձը վճարովի արդեն դժգոհություն ունենք, ինչի մասին են խոսք, մի ցելոֆոն էին տալի անվճար, են էլ դարձին վճարովի, այսօրվա սոցիալական վիճակում ժողովրդի համար 10 դրամն էլ փող է, հլա փորձենք մի հատ 10 դրամ պակաս տանք, տեսնենք ապրանքը կտան մեզ, չեն տա, չէ։ Դե գիտեք ինչ, դա էլ սովորություն է դառել, միշտ էլ օգտվում ենք այդ տոպրակից, միշտ էլ հաճելի է, որ ինչ-որ առած բանը տոպրակի մեջ լինի, իսկ եթե մտածում են, որ բնությունը աղտոտելու համար դա ուզում են վերացնեն, ես համաձայն եմ, թող վերացնեն, լինեն թղթից տոպրակներ, որոնք վառվելուց հեշտությամբ կարող են վերանալ։ Թող բոլոր տեղերն էլ դառնա, առնվազն 10 դրամը մեծ գումար չի, մարդը կխնայի, և կխնայի, և ճիշտ կվարվի, փողոցները չի աղտոտվի։ Համաձայն կլինեիք, որ վաճառվեն ոչ թե պոլիեթիլենային տոպրակներ, այլ թղթե տոպրակներ։ Ոչ են նրան, ոչ են նրան, ինչ որ պետք է անվճար լինի, սա Ռուսաստանը չի, սա Հայաստանը, որը ժողովրդի աչքին կերև այդ 10 դրամը, այդքան բանը կուրես։ Այո։ Լիովին։ Այդ իրոք որ ավելի ճիշտ կլներ, որովհետև թուղթը բոլոր դեպքերում որտեղ էլ որ շպրտեն, ինչ էլ որ անեն, մաշվում գնում է, իսկ պոլիցիան ինքը քիմիա է, ինքը մնում է իր ազգեստությունը, միշտ էլ կա։ Հա, ինչու՞ չէ, այնքան որ մի բան լինի, էլի մեջը դնես։ Նախկինում թղթով էր, չէ։ Երևի ավելի մաքուր կլինի թղթեն, ավելի էկոլոգիպես մաքուր։ Օգտվել եք, երբևից է գնել եք։ Ոչ չեմ գնել, ուզաշի ձեռներով չեմ տանելու։ Իսկ ինչ կարծիք ունեք։ Դե մարդկանց փողն է կճած, այդ բիզնեսմենները արդեն փրփուրներից են կախվել, շնորհակալություն։